1453 թվականին, երբ թուրքերը պաշարել են Կոստանդնուպոլիսը, հույն եպիսկոպոսները կարևորագույն միջոցառում են անցկացնում հենց այդ օրերին։ Իրենք քննարկում էին շատ դաժան եւ կրքոտ, որքան շատ հրեշտակ կտեղավորվի Սուրբ Սոֆիայի գմբեթի վրա։ Ինչ որ բանով մենք նման ենք այդ չարաբաստիկ եպիսկոպոսներին։ Կարևորագույն մարտահրավերներ են խոյանում մեր երկրի շուրջը, իսկ մենք քննարկում ենք թլպատում, կուսակրոն, ինչ է կատարվում մեզ հետ։ Ինչ է կատարվում մեզ հետ, եթե մենք այսպիսի տոնով ենք իրար հետ խոսում, կարծես թե ոչ նույն ազգից, նույն ընտանիքից լինենք, այլ թշնամիներ, կարծես թե մեր տունը զավթված է եւ մենք դարձնում ենք այն կոմունալ բնակարան։ Եկեք վերադառնանք նորմայի, վերադառնանք կարգ ու կանոնի, վերադառնանք նրան, ինչ կոչվում է եվրոպական քաղաքակրթություն։ Մեզ Եվրոպա պետք է մտնել ոչ միայն կրթություն, օրենք ստանալու, այլ նաև պարզապես նորմալ ապրելու համար, նորմալ շփվելու իրար հետ, որովհետև Եվրոպան դա նախ եւ առաջ փոխադարձ հարգանք է։ Մենք ուրիշ տեղ չունենք փրկվելու բացի Եվրամիությունից, նաև այս պատճառով։